lot of changes. I can talk about three. The first change is the extraordinarily new international collaborations, but also externally strong Armenian projects that are working throughout the country. That in 1992, as Armenia struggled with a number of crises, archaeology was constricting. And one of the great stories of the Institute of Archaeology is the way it has gone through that era of challenge and emerged more strong and more committed than it ever was. Իրականում շատ մեծ փոփոխություններ են տեղի ունեցել այս տարիների ընթացքում, դրանցից երեքը ես կառանձնացնեի։ Առաջին փոփոխությունը այն է, որ Հայաստանի հնագետ ես եկա Հայաստանում բավականին բարդ իրավիճակ էր եւ հնագիտությունը կարծես ամենակարևոր բանը չէր այդ բարդ իրավիճակում եւ հիմա զարգանալով ամեն ինչ դառնում է շատ ավելի հիմնավոր, ավելի կարևոր է դառնում հնագիտությունը եւ ամենակարևորը որ բացի արտասահմանյան համագործակցությունից գործում են նաեւ հայկական արժանապատվեր, որոնք բավականին բարձր մակարդակով են աշխատում. The second major change, I think, is the transformation of technological capacities of archaeology in Armenia. When we began our work in 1992, we were supported over the course of the last 20 years by funding from the National Science Foundation, USA, the National Geographic Society, and other organizations. And we made a very strong commitment to capacity building, the kinds of scientific approaches that could be done in Armenia. And so that means a lot of different kinds of instrumentation and different kinds of analysis that can be accomplished, whether here in country or in laboratories in Europe or in America. And we've been trying very hard to bring Armenia into that international world of scientific archaeology. Երկրորդ կարևորագույն առաջընթացը կանոն է նրանում, որ վերջին այս 20 տարիների ընթացքում, 20-30 տարիների ընթացքում տեխնոլոգիական շատ մեծ առաջընթաց է ապահովել, երբ մենք սկսում ենք մեր աշխատանքները, մենք փորձում ենք տարբեր միջոցներով դիմելով National Geographic կամ Ամերիկայի համապատասխան գիտական կազմակերպություններին միջոցներ ձեռք բերել նմանատիպ հետազոտությունների համար, մինչդեռ դրանք արդեն դարձել են սովորական եւ հիմա ահռելի քանակությամբ տվյալներ են կուտակվել, որոնք հնարավորություն են տալիս նորովի հասկանալու հնագիտական խնդիրները. And I think the last point that I would make, the transformation of Armenian archaeology that Project Argos has been fortunate to be part of, is the enhancement of human capacities. When I first began working in Armenia, there was a real lack of young people training and working in archaeology. So one of the commitments Project Argos made early on was to bring in as many scholars in Armenia as we could. And we are glad that both Pavel and Arsen are veterans and alumni of our project. Եվ երրորդ կարևորագույն ձեռքբերումը կանում է մարդկային ներուժի զարգացման մեջ, որովհետև երբ մենք եկանք Հայաստան, հատկապես երիտասարդությունը շատ քիչ էր, ովքեր ցանկանում են զբաղվել հնագիտությամբ, իսկ այսօր այդ թվականակը բավականին մեծացել է, նոր երիտասարդներ են եկել, որոնք էապես նպաստում են Հայաստանում հնագիտության զարգացմանը, եւ այս իմաստով Արագած պրոյեկտը շատ մեծ դեր է խաղացել, որովհետև տարբեր երիտասարդներ այնտեղ աշխատել են եւ մասնագետներ, որոնց թվում նաեւ տնօրեն Պավել Ավետիսյանը եւ Արսեն Բողոքյանը. We've also trained a new generation of international collaborators who are now scholars of the archaeology of Armenia. We've had at least 7 dissertations written with Project Argos material by scholars who have now become their own independent researchers, working, leading collaborations, leading new initiatives in Armenia. And the idea being that Project Argos could serve as a kind of foundation for the dissemination of information globally and also the cultivation of human resources here at home. Եվ երկրորդը, բացի նոր մարդկանցից Հայաստանում, մեր ծրագիրը հնարավորություն է ունեցել նաև բերել Հայաստան բազմաթիվ ուսանողներ եւ մասնագետներ հենց ԱՄՆ-ից, որոնք գրել են դիսերտացիաներ, ատենախոսություններ, դրանք 10-ից անցնում են տարբեր աշխատանքներ եւ նրանք հիմա տարբեր համալսարաններում դասախոսներ են եւ այդպիսով նաեւ ներկայացնում են Հայաստանը.